Մարզային ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես նախ վարչապետի և լորում մարզպետի հանդիպման մասին։ Կարեն Կարապետյանի հետ հանդիպման Արթուր Նալբանդյանը ներկայացրել է լորում մարզի սոցիալ-տնտեսական զարգացման հիմնախնդիրները, քննարկել մարզին առնչվող այլ հարցեր եւս։ Այնուհետև վարչապետի գլխավորությամբ կառավարությունում լորում մարզպետի մասնակցությամբ տեղի ունեցած խորհրդակցությունը այլև այլ հարցերի թվում քննարկվել են նաև Վանաձոր քաղաքի տնտեսական զարգացմանն առնչվող հարցեր։ Անդրադառնալով Վանաձորի զարգացմանը, կառավարության ղեկավարը կարևորել է քաղաքի զարգացման ուղղությամբ կոնկրետ ծրագրերի իրականացումը, այդ թվում ենթակառուցվածքների զարգացման, զբոսաշրջության խթանման ուղղություններով։ Վարչապետին զեկուցվել է, որ վերջերս Վանաձոր է այցելել իտալացի ճարտարապետների խումբ, որը պատրաստվում է հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին ներկայացնել Վանաձորում քաղաքաշինական լուծումներ առաջարկող փաթեթը։ Կառավարության ղեկավարը տարածքային կառավարման և զարգացման նախարարությանը հանձնարարել է Հայաստանի զարգացման հիմնադրամի ռազմավարական նախաձեռնությունների կենտրոն և քաղաքի կառավարիչների հետ հնարավորինս սեղմ ժամկետներում ավարտին հասցնել քաղաքի զարգացման նախագիծը՝ հաշվի առնելով Վանաձորի առավելություններն ու ներուժը, այդ թվում զբոսաշրջային պոտենցիալը։ Այս մասին տեսանյութ կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներում։ Շարունակում ենք թողարկումը։ Այժմ Նեղոցի համայնքապետի և Գուգարաց թեմի հոգևորականի միջև տեղի ունեցած միջադեպի մասին։ Հոգևորականը պնդում է, որ համայնքապետն իրեն ատրճանակով սպառնացել է, հետո էլ պահվածքի համար ներողություն խնդրել։ Համայնքապետն էլ իր հերթին ժխտում է երկու գործողությունն էլ։ Վաչե Մատինյանն է փորձել հասկանալ իրականում ինչ է կատարվել։ Օրենս Լոռու մարզի Աղթալայի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու միջադեպ է տեղի ունեցել ըստ եկեղեցու հոգևոր հովվի, Նեղոց համայնքի ղեկավարը նախ վիճել է եկեղեցու մոմավաճառի և նրա ամուսնու հետ, ապա իրեն ատրճանակով սպառնացել։ Տեր հետում քահանան պատմում է, որ սեպտեմբերի 5-ին Նեղոց համայնքի ղեկավար Վարդան Աթանեսյանը գտնվելով ալկոհոլի ազդեցության տակ փորձել է իր մեքենայով մուտ գործել սրբավայրի տարածք և մոմվառել։ Վերջինիս տեղեկացել են, որ մեքենայով ոչ ոք իրավունք չունի ներս մտնել, փոխարենը կարող է ոտքով հասնել մինչև եկեղեցի, բայց Վարդան Աթանեսյանը իրենն է պնդել։ Վիճաբանությանը միջամտել է մոմավաճառի ամուսինը, որը նախապես կապեր հաստատել տեր հոր հետ և համայնքապետին տեղեկացրել, որ եկեղեցու բանալիները տեր հոր մոտ են գտնվում։ Պարոն Անթանեսյանը ցանկացել է, որ մեքենայով մտնի, դարպասները բացի, հակառակ դեպքում, եթե մոմավաճառը չբացի, նա մեքենայով կոտրի դարպասները և մուտք կգործի վանքի տարածք, այս բակը։ Եվ մարդիկ բացատրել են, որ որևէ մեկը վանքի տարածք չի մտնում մեքենայով, այնտեղ ավտոկանգար կա և բոլորը, և տուրիստական ընկերությունները, բոլոր մարդիկ, քաղաքացիները, բոլորը մեքենաները կանգնացնում են և դարպասը բաց է։ Ինչպես պնդում է քահանան, Նեղոցի համայնքապետ այցելել է նաև Իշտում, որտեղ և ատրճանակով սպառնացել է, եթե եկեղեցու դարպասները չբացեն, ապա ջարդելու է և մտնելու է ներս։ Այդ ժամանակ ըստ քահանայի մեքենայում եղել են Աթանեսյանի կինն ու երեխաները։ Այդ վիճակում ես տեսա, որ անիմաստ է խոսելը, պարզապես չէի կարող հանգստացնել իրեն, չէր լսում և ատրճանակը միշտ այսպես ձեռքին շարժու ձև էր անում, ձեռքին շարժում էր օդի մեջ և ասի ատրճանակը իջեցրու, դու իրավունք չունես որպես համայնքի ղեկավար այսպես շարժումներ անես, մարդիկ են ապրում, բնակավայր է։ Ընտանիքին տուն տանելուց հետո Նեղոցի համայնքապետը վերադարձել է եկեղեցի, այս անգամ արդեն ընկերների հետ, սակայն մինչ այդ տեր հետումը կանչել է իրավապահներին, վերջիններս էլ Աթանեսյանին տեղում բերման են ենթարկել, իսկ մեքենայից արգրավել են ատրճանակը։ Ես արդեն զանգեցի ոստիկանություն, ասեցի այսպես բան է պատահել և գալիս եմ վանքի դարպասները կոտրելու։ Ոստիկանությունը արդեն համապատասխան միջոցներ կիրառեց, արդեն տեղեկացան, եկան և դարպասի մոտից տարան արդեն բաժանմունք Ալավերդի քաղաք։ Մամուլում տարածված տեղեկությունները Աթանեսյանը հերքում է, վերջինս համարում է, որ իրեն զրպարտել են։ Աթանեսյանի հետ հանդիպել չհաջողվեց, սակայն նա հեռախոսազրույցի ընթացքում նշեց, որ դեպքի օր այցելել է եկեղեցի, սակայն նման միջադեպ չի գրանցվել։ Եկեղեցում ես միջադեպ չեմ արել, միջադեպից էլ տեղյակ չեմ։ Եթել եմ ասել, ու հիմա ես բայ ինձ կոնկրետ ես հելել եմ, որ այդ խնդիրների հարցերը լուծեմ, որովհետև սա դու զրպարտություն ես կարա մենակ այդքան ասեմ։ Ոչ, ես եկեղեցու հետ խնդիր չեմ ունեցել, գնացել եմ եկեղեցի մոտ, Դեպքի հաջորդ օրը եկեղեցու քահանայի Նեղոց համայնքի ղեկավարը այցելել է եկեղեցի և ներողություն խնդրել իր պահվածքի համար։ Քահանայի այս խոսքերը ևս չի հաստատում գյուղապետը։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։
Այլ թեմաներից Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել քաղաքացիների ընդունելություն։ Քաղաքապետարան հիմնականում դիմել են սոցիալական և բնակապահովման հարցերով։ Մանրամասները տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանում կայացավ քաղաքացիների հերթական ընդունելությունը։ Գրանցված 26 անձանցից ներկա էին մոտ 20-ը։ Հանդիպմանը մասնակցում էին նաև քաղաքապետարանի բաժինների ղեկավարներ, ովքեր քաջատեղյակ էին բնակիչների կողմից բարձրացված հարցերին։ Շինարարների 4 շենքի բնակչուհիներն օրինակ եկել էին ներկայացնելու իրենց շենքի խնդիրները։ Նրանց մտահոգում էր տանիքի անբարեկարգ վիճակն ու ջրատար համակարգի նորոգման հարցը։ Անձրևային շրջանն սկսելուն պես տանիքից կաթում է, նշում են նրանք, իսկ ձմռանը ջուրը սառչում է։ Ստիպած են լինում 4 ամիս շարունակ ջուրը մոտակա շենքերից դույլով տուն հասցնել։ Ջրագծերը ձմռան համար նախապատրաստելու խնդրանքով դիմել են համատիրություն։ Խնդրով համատիրությունը զբաղվում է ամեն տարի, սակայն վերջնական լուծում տալ այդպես էլ չի հաջողվում։ Քաղաքացիների խնդրին հանգամանալից ծանոթանալուց հետո որոշվեց ջրամատակարար կազմակերպության հետ համագործակցությամբ այցելել շենք և տեղում առաջարկել լուծման ուղիներ։ Մեկ այլ խնդրի լուծման ուղի էլ առաջարկում էր թաղամաս նախտոտող ու հեղեղող հարևանի դեմ բողոքող քաղաքացին։ Աղբավայրի վերածված տարածքը բարեկարգելու թույլտվությամբ եկած քաղաքացու հարցը ևս քննարկվեց։ Լավ առաջարկին որոշվեց անշուշտ ընդառաջել։ Հանդիպման ընթացքում քաղաքացիները դիմեցին նաև սոցիալական աջակցության, ընտանեկան նպաստի վերանայման, բնակարանների քարտեզագրության և այլ հարցերով։ Ինչպես գրեթե բոլոր ընդունելություններին, այս անգամ ևս բարձրացվեց Լենինգրադյան տնակային ավանի 3-րդ կարգի վթարային շենքերի ծանր պայմանների և 88-ի երկրաշարժի հետևանքով բնակարան կորցրած և 2-րդ հերթացուցակում հայտնված անձանց բնակարանով ապահովելու խնդրի մասին։ Խնդիրը գլոբալ է, ուստի գլոբալ լուծում է պահանջում, իսկ այն, ինչ քաղաքապետարանը կարող է առաջարկել, լքված բնակարաններն են, որոնց պայմանները մեծ հաշվով չեն տարբերվում նախորդներից։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին այլ հարցեր ևս, տրվեցին համապատասխան ցուցումներ։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Մարզական կյանքից այժմ անդրադառնում ենք Լոռացի Օլիմպիականներին, նրանց ձեռքբերումներն ամփոփված են առաջարկվող տեսանյութում։ Մարզական քաղաքի լավագույն դեմքերի տարեց տարի հայտ գալուն հետևում է մի ամբողջ հասարակություն։ Հրճակավոր մրցաշարերի մասնակիցների հետ ոգևորվում, նրանց ոգեշնչում, հայկական եռագույնի բարձրանալու հետ վեհանում ու ազգին պարծանք բերած մարզիկներին սնծությամբ և ներքին հպարտությամբ ողջունում ենք ամենքս։ Սակայն քչերը գիտեն նախկին գիրովականի մարզական հրճակը կերտած հսկաներին։ Ներկայացնենք օլիմպիական աստղաբույլը, որը գլխավորում է օլիմպիական խաղերի եռակի, աշխարհի, ասիական խաղերի, Եվրոպայի չեմպիոն Ալբերտ Ազարյանը։ Մարմնամարզության միջազգային ֆեդերացիայի հավաստագրման համաձայն օղակների վրա նարակատարած վարժությունների համալիրը պաշտոնապես անվանակոչվեց Ազարյանական խաչ։ Ալբերտ Ազարյանը ներկայումս Հայաստանի Հանրապետության Օլիմպիական կոմիտեի պատվավոր նախագահն է և Հայաստանի Հանրապետության մարմնամարզության ֆեդերացիայի նախագահը։ 2000 թվական Սիդնեյ, Օլիմպիական խաղեր։ Եվ չեմպիոնության մեդալը հրաձգությունից նվաճում է ծնունդով գիրովականցի Սերգեյ Ալիֆերենկոն։ Մարզիկը աշխարհի գավաթի 1996-98-99 թվականների առաջնություններում զբաղեցրել էր 3-րդ հորիզոնականը, իսկ արդեն 2000 թվականին Սիդնեյի Օլիմպիական խաղերում հրաձիգը կարողացավ նվաճել հաղթողի կոչումը։ 4 տարի անց մասնակցելով հաջորդ խաղերին Ալիֆերենկոն գրավեց 4-րդ հորիզոնականը։ Խորթային ամենադիպուկ հրաձիգներից մեկը զարգացնում է մարզչական կարիերան։ Օլիմպիական խաղերի մրցանակակիրներ. Ազատ ոճի իմպրամարտի ԽՍՀՄ չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, աշխարհի եռագի գավաթակիր, Օլիմպիական խաղերի մրցանակակիր, ԽՍՀՄ սպորտի վաստակավոր վարպետ Ստեփան Սարգսյան։ Սարգսյանի կարիերայի ընթացքում առավել հաջող էր 1988 թվականը, երբ նա դարձավ ԽՍՀՄ և Եվրոպայի չեմպիոն և Սեուլի Օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր։ 1990 թվականին նա արժանացավ Սիեթլի բարի կամքի խաղերի արծաթե մեդալ։ 1991 թվականին նա ավարտեց իր մարզական կարիերան։ 2008-ի Օլիմպիական խաղերին ևս վանաձորյան սպորտն իր քաղցր պտուղները բերեց։ Պեկինում խաղերի բրոնզը նվաճեց թեթևքաշային բռնցքամարտիկ Հայաստանի բազմակի չեմպիոն, Հայաստանի սպորտի վաստակավոր վարպետ Հրաչիկ Ջավախյանը։ Քաշային կարգը միջինի փոխելուց հետո 2010 թվականին բոլոր 5 մարտերում հաղթանակ տանելով նա նվաճեց Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։ 2008 թվականի սեպտեմբերի 17-ին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նա պարգևատրվեց հայրենիքին մատուցած ծառայությունների համար 2-րդ աստիճանի մեդալով։ Օլիմպիական խաղերի մասնակիցներ. Բրոնզկամարտիկներ. Սամսոն Խաչատրյան, Լեռնիկ Պապյան, Վախթանգ Դարչինյան, Աթլետ Աննա Նասիլյան, Ազատ Մշամարտիկ Ժիրայր Հովանիսյան, Աթլետ Մարինե Ղազարյան, Ծանրամարտիկ Էդգար Գևորքյան, Ազատ Մշամարտիկ Մահմեդ Ագայև, Շախմատիստուհի Անահիտ Խարատյան, Աթլետներ Արսեն Սարգսյան,
Լիլիթ Հարությունյան, Գոր Ներկարարյան։ Վանաձորի մարզական հաղթանակների ուղին շարունակվում է։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։ Մոլորակի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Հաջորդիվ ծանոթացեք նաև եղանակային կանխատեսումներին Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Eva Dent ստոմատոլոգական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում եղանակը կրկին խոստանում է լինել առանց տեղումների։ Սեպտեմբերի 8-ից 12-ը կլինի արևային եղանակ, սակայն արևի հետ մեկտեղ ջերմաստիճանը կիջնի 3-ից 4 աստիճանով։ Բայց ամսի 9-ից 10-ը նույնքանով էլ կբարձրանա։ Այժմ դիտարկենք եղանակը Լոռու մարզում, ըստ քաղաքների։ Տաշիրում կանխատեսվում է 7-ից մինչև 23 աստիճան տաքություն։ Ալավերդիում կգրանցվի գիշերը 14, ցերեկը 26 աստիճան տաքություն։ Սպիտակում ջերմաստիճանը կլինի 9-ից մինչև 27 աստիճան։ Ստեփանավանում կգրանցվի գիշերը 8, ցերեկը 24 աստիճան տաքություն։ Վանաձորում սեպտեմբերի 8-ին կանխատեսվում է 11-ից մինչև 29 աստիճան տաքություն։ Երևանում եղանակը կշարունակի պահպանել բարձր ջերմաստիճանը 16-ից մինչև 32 աստիճան տաքություն։ Մարզի ամբողջ տարածքում եղանակը կլինի բացարձակ արևային և անամպ։ Արևի վրա վերջերս հայտնված հսկայական բծերն իրենց երկար սպասեցնել չեն տվել։ Սեպտեմբերի 6-ին տեղի է ունեցել վերջին 12 տարիների ընթացքում ամենահզոր բռնկումը։ Ռենտգենյան և ուլտրամանուշակագույն ճառագայթները իոնացրել են մթնոլորտի վերին շերտերն, առաջացնելով ռադիոազդանշանների շեղումներ Եվրոպայի, Աֆրիկայի և Ատլանտյան օվկիանոսի տարածքում։ Բռնկման հետ մեկտեղ տեղի է ունեցել արևի պսակային զանգվածի արտահոսք, մասնակիորեն ուղված դեպի երկիր։ Այն երկրագնդին կհասնի սեպտեմբերի 7-ին և 8-ին, առաջացնելով մագնիսական փոթորիկ։ Սակայն ժամանակակից հեռահաղորդակցման ցանցերը և զգայուն տեխնոլոգիաներն ունակ են դիմանալ նման դաշտին։ Նման հզոր բռնկման դրական կողմը թերևս կլինի բնության գեղեցիկ երևույթներից մեկի՝ հյուսիսափայլերի հայտնվելը։ Հուսանք նաև Հայաստանում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ցտեսություն։